Մարտի 23-ին եւ լույս 24-ի գիշերը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 350 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը եւ շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ ընդունել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյանին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը, որին մասնակցում էր Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանը, քննարկվել են արտաքին քաղաքականությունը եւ այդ ոլորտում հայկական երկու պետությունների փոխգործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Քննարկեցինք իհարկե տարբեր միջազգային կազմակերպություններում Արցախի խնդրի եւ լուսաբանման եւ առաջ մղման եւ նաեւ մեր գործընկերների հետ այստեղ համագործակցության քննարկումների, որի հիմնական նպատակն է, որ ես այստեղ գտնվում եմ, հեռանկարները, ուղղությունները, փոխադարձ փոխանակումները նաեւ մեր փորձով, եւ կարծում եմ, որ դա միայն օգտակար է եւ մեզ համար, եւ ես ունեմ նաեւ մեր այստեղի գործընկերների եւ ընկերների համար։ 1994 թվականից ի վեր Արցախյան եւ ադրբեջանական զինված ուժերի շփման գծում լարվածությունը մերթաճում է, մերթնվազում մեխանիզմը նույնն է, ադրբեջանական կողմը սկսում է լարվածությունը մեծացնել, երբ դա հասնում է որոշակի մակարդակի, հայկական կողմը պատասխան գործողությունների է դիմում եւ լրացնում։ Այդ դրամաբանությունը գրեթե անփոփոխ է նաեւ ապրիլյան պատերազմից հետո։ Նույնիսկ ապրիլյան պատերազմից առաջ միշտ էլ ասել եմ, որ մենք ապրում ենք մի իրավիճակում, որտեղ միշտ պետք է պատրաստ լինենք ադրբեջանի կողմից ինչ-որ փորձերի ռազմական լուծում տալու, հա, իրենց խնդիրների։ Ընդ որում լարվածության հերթական ալիքի մոտենալու մասին կանխագուշակումներ անելը բավական անշնորհակալ գործ է, թերևս միակ դեպքը, երբ գրեթե անսխալ կարելի է սահմանում լարվածության առի սպասել այն ժամանակը, երբ Ադրբեջանը ներքին խնդիրներ է ունենում, սակայն անգամ դա միանշանակ չէ, խախտումների աճ կամ առանձին միջադեպ հնարավոր է սպասել ամեն պահի։ Ցավոք դժվար է, երբեմն նույնիսկ անհնարին է, հա, ինչ որ կոնկրետ ժամանակամիջոց մատնանշել, երբ դա կլինի։ Ինձ Երևանում էլ հաճախ լրագրողները հարցնում են, այսինչ իրադարձությունը կարող է առիթ հանդիսանալ։ Ես սովորաբար պատասխանում եմ, որ նույնիսկ սեպտեմբերի 1-ը Ադրբեջանի համար կարող է առիթ հանդիսանալ, հա, դպրոցների օրինակ սկսվելը։ Այսօր նաև Ադրբեջանի հանրության համար չէ գաղտնիք, որ Արցախի հետ սահմանում լարվածության աճը Ալիևյան կլանը ներքաղաքական խնդիրները լուծելու համար է օգտագործում։ Վերջին փետրվարյան իրադարձությունների ժամանակ արդեն բացեիված հենց սոցցանցերի ադրբեջանցի օգտատերերն էին այդ մասին բարձրաձայնում։ Փետրվարի 25-ի դիվերսիան, երբ տապալվեց ադրբեջանցիների մոտ, երբ հայկական կողմը ցույց տվեց հակառակորդի դիակները այդ դաշտում ընկած, Ադրբեջանում շատ շատերը սկսեցին գրել, ասել, իրական մարդիկ, հա, Facebook-ում, որ ամեն անգամ, երբ որ Ադրբեջանի ներսում ինչ-որ խնդիր է լինում, իրենք դա փորձում են շեղել, առաջնագծում ինչ-որ միջադեպեր հրահարելով, ինչ-որ լարվածություն ստեղծելով։ Ընդ որում, եթե որոշ դեպքերում կարծիքները կարող էին բաժանվել, ապա փետրվարյան լարման հիմքերը ադրբեջանցիների մեծ մասը Բաքվի վերնախավում կատարվող վերադասավորումներն են համարում։ Շատերը կապում էին Մեհրիբան Ալիևայի փոխնախագահ նշանակման հետ, հա, այդ վերջի իրադարձությունները։ Այսինքն Ադրբեջանում էլ նույնիսկ գիտակցում են, որ այդ լարվածությունը շատ հաճախ ոչ թե ռազմական ինչ-որ կարիքից ելնելով է, ինչ-որ արտաքին քաղաքական երևույթ չէ, այլ հենց Ադրբեջանի ներսում խնդիրներ լուծելու գործիք է։ Քաղաքական վերնախավի պատվերը լարումը ավելացնել կամ մի հաղթական գործողություն իրականացնել Արցախի հետ սահմանում հաճախ չի համապատասխանում ադրբեջանական զինուժի հնարավորություններին, իսկ պատվիրատուին հնարավորինս արագ գոհացնելու շտապողականությունն էլ միայն բարդացնում է վերջիններից գործը։ Նույն փետրվարի 25-ի իրադարձությունների ժամանակ էլի հարցեր տրվում, թե ով է հրաման տվել նման անտաղանդ, անգլուխ, հա, ավելի կոպիտ չասեմ, գործողություն կատարել։ Հենց ադրբեջանցիներն էին հարցնում, էլի։ Բնականաբար ոչ ոք չպատժվեց իրենց մոտ,
կամ գոնե այդ մասին հայտնի չդարձավ։ Ամեն դեպքում ապրիլյան պատերազմից հետո ադրբեջանական կողմը Արցախյան ճակատում դիվերսիայի հաջողված փորձ չի ունեցել, նաև պաշտպանության բանակի առաջնագիծ նամրապնդելու աշխատանքներն են տվել իրենց արդյունքը։ Դա առաջին հերթին նաև երևի թե տեխնիկական հագեցման արդյունք է։ Դա գուցե նաև այն է, որ հակառակորդը, այսպես ասած, շտապում է շատ ինչ-որ հաղթանակներ նկարել, արցանագրել իր բնակչության համար, հաշվի չնստելով հնարավոր կորուստների հետ։ Առաջնագծում լարվածությունը փետրվարին աճեց, մարտին նվազեց և դեռ շարունակում է մնալ կայուն։ Կարեն Վրթանեսյանը զրույցի սկզբին է վերադառնում, տրամաբանությունը ամփոփող է մնում, հայկական կողմը զգոնությունը թուլացնելու իրավունք չունի։ Մենք ապրելով այս տարածաշրջանում, դա ընդհանուր տարածաշրջանի խնդիրն է, մենք ապրելով այս տարածաշրջանում պետք է հիշենք միշտ, որ մենք անընդհատ պետք է շատ բարձր մոբիլիզացիայի վիճակում լինենք։ Դա ուղղակի մենք ուրիշ լուծում չունենք, եթե մենք ուզում ենք շարունակել մեր պապերի հողի վրա ապրել։ Միշտ պետք է հիշենք, ում հետ գործ ունենք, միշտ պետք է հիշենք, որ ընդհանրապես այս տարածաշրջանում մենք մեզ թույլ թողելու իրավունք չունենք։ Նորայր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր